մեդալը միշտ հիշվելու է, որովհետև ես կատարել եմ այն ինչ որ տարիներով երազել եմ։ Գոհար Հարությունյանը, որ երկրորդ տեղ է գրավել իմ ընկերուհին, իր պապիկի երազանքն ա եղել, իմ մարզիչի երազանքն ա եղել այստեղ Եվրոպա անցկացնել, հնչեցնել Հայաստանի հիմնը ու հաստատ ինքը հիմա կհպարտանար նրանով, որ երկուսով կանգնած ենք պատվահարթակին։ Մինչ մրցաշարի եզրափակիչ մրցաշար ես Գոհարին ասացի, որ մենք պետք է լինենք եզրափակում իրար հետ ոսկե մեդալի համար, ու մենք արեցինք դա։ Այստեղ հաղթել եմ մասնավորապես քո հողում, իրոք քո տանը ուրիշ իրավիճակ է, ուրիշ էմոցիաները, իրոք քեզ օգնում է։ Իրականում Գոհարը շատ ուժեղ մարզիկ է, թե էությամբ, թե հոգեբանությամբ, ես իրեն էլ եմ ասել, իրեն պարտվելն էլ էր պատիվ, իրեն հաղթել է կրկնակի պատիվ, բայց բնականաբար ոսկե մեդալը բոլորիս համար այս դեպքում 4-րդ հաղթել իմ համար եղավ։ Ինձ մնացել է աշխարհի արդյունք ոսկին, ես նպատակ ունեմ աշխարհի առաջին չեմպիոն եւ ռեկորդակից դառնալու ու սպորտային կարիերաս ավարտելու, եթե ստացվի, որովհետեւ արդեն մարզում եմ ինքս երեխաներին, մի քիչ բնականաբար թե էմոցիայով, թե ընդհանրապես քո ամբողջ էությունը չես կարող մենակ քո սպորտին թողնել, որտեվ կան երեխաներ, ովքեր քեզ են նայում։ Այս դեպքում փորձում եմ անել այն ամենը, ինչը որ մեր վարձող թիրախում հնարավոր է եւ թողնել սպորտը, եթե այն օլիմպիական չդառնա։